Doctrine, doctrine. Yes, the dragon name in the garden. Yes, yes, the garden. İn çarşı üzerine garneri. Hazır deryam. Bolore. Esi. Esi. Vay ben sekizim ya. Vay. Ne? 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 Başardım hemen ne karneri yes ne kar için sa hayır dedem sa hazır dedem sa sa tas dedem sa yek kuharıyor sa sa yek hazır sa sa en tova amena lavna tova tank gına hadiman ha tova tank gına hiç kan 100 միլիոն ես առնում եմ այդ ծովի նկարը բայց 100 միլիոն փող ունես հա ունեմ չունեմ կունենամ ի՞նչ ա եղը սա 1000 դրամ սա 100 միլիոն 100 միլիոն այդ նկարը կպահես հա որ հենց ես լավ հարստանամ 100 միլիոն փող ունենամ կվաճառես ին վրա հա բայց ես 100 միլիոն միլիոննա Eti esi kadam vaçarım. Çe yes tov ne muzun? Ben tov et agua. Anerca bor vaçarım sen kovere git. Eti akşu gaya. Hele le sin çe asun papan kes. Bor vaçarım. Pogere hava kes. İn çe san elvet pogero. İn çe san elu du piti voroşes. Kokyanka du yes voroşum. Yes hoçem aselum. Որ շատ փող ունենաս ի՞նչ կանես։ Գտան մյուրիս մարկանց իրա որ թուղթերս վերջանան այդ փողը գտան մյուրիս մարկանց այդ թուղթ կկառնեմ ին ու կվաճառեմ։ Այսինքն փողը կներդնես բիզնեսիդ մեջ։ Հա։ Թուղթ կառնես, հետո ներկեր։ Հա։ Հետո կներկեմ Բերեմ խանութ ու կվաճառեմ։ Ապրիմ տղեն։ Դա մարքիք կառնեմ։ Ուհ, դու շատ խելացի բիզնեսմեն կդառնաս։ Պետքա ներդնես բիզնեսի մեջ, որ ավելի շատ եկամուտ ունենաս, չէ՞։ Էդի չի վաճառվում, էդ տարեն կողմ։ Դես տես ցու նկարիչ Մանուել։ Հա։